Մեծարգո պարոն դեսպան, Monsieur l'ambassadeur, մեծարգո տիկի ավեշուտ, մեծարգո պարոն դեսպաններ, մեծարգո տիկին ռեկտոր, Madame la մեծարգո rectrice, պրոֆեսոր Կլոդ Աժեշ, մեծարգո յուրեր գործընկերներ։ Այսօր մեծ պատիվ է մեզ համար։ aujourd'hui est une grande honneur pour nous Մեր ավանդական կոնֆերանսը անցկացնել այս d'organiser notre միջավայրում colloque աշխարհի լեզվական պատկերը դա այգոք այն թեման է, որ հետաքրքրում է մեզ եւ երևի թե ֆրանկոֆոնիայի ամսվա ավարտի փակումը պիտի լիներ մոտավորապես այդպիսի։ Մենք փորձում ենք ամփոփել այն բոլոր Nous essayons de faire le bilan այն բոլոր ասպեկտները, որ պարունակում է ֆրանկոֆոնիան, իսկ դա նախ եւ առաջ արտահայտվում է լեզվի եւ մշակույթի միջոցով։ Եվ դժվար է ասել, որտեղ է լեզուն, արդյոք աշխարհն է լեզվի արտապատկերը, թե լեզուն է աշխարհի արտապատկերը, իհարկե մենք պիտի նայենք դա որպես փոխադարձ միջոց ոչ միայն հաղորդակցվելու, այլ նաև մտածելու եւ ստեղծելու աշխարհը։ Այսինքն ես կարծում եմ, որ այսօրվա մեր կոնֆերանսը բավականին լուրջ հաջողություններով կարող է ընթանալ եւ այն գիտական աշխատանքները, գիտական աշխատանքների արդյունքները անմիջապես ներդրում ունենան նաև լեզուների դասավանդման, լեզուների խորացված ուսուցման։ Ես ուզում հատուկ շեշտել, որ ֆրանկոֆոնիայի գաղափարները դա նաև բազմալեզվության գաղափարներն են եւ իհարկե այս առումով ես շատ ուրախ եմ, որ մենք համալսարանում այսօր դասավանդում ենք սա երկու լեզու։ Դուք տեսակ, որ եկեք արդեն այն պետքերը, որ ունենք դեմս Կոնֆուցիուսի իսանդրով, որ Չինաստանի կառավարությունը եւ իհարկե շատ հաճելի է, որ այսօր մեզ հետ է հայտնի լեզվաբան հենց այդ լեզվական զանազանության ջատագով եւ ոչ միայն հետազոտող, այլ նաեւ լեզուներով ապրող ինչպես ինքներեն անվանում լեզուների սիրահար պրոֆեսոր Աժեշ։ Դա մեզ համար մեծ պատիվ է մեր համալսարանում։ Merci, monsieur le professeur, d'être venu à l'Arménie et ça sera un grand plaisir pour nous d'écouter votre conférence. Nous sommes également très heureux d'accueillir nos partenaires traditionnels qui sont venus de Biélorussie, de Géorgie, d'Autriche, mais aussi de Bulgarie. Նաև հեռահարձերով մեր nous aurons nos partenaires qui vont participer avec nous avec des technologies. Ça sera une intervention à distance et cette conférence à distance, ça sera donc organisée pour la première fois dans notre université. Chers collègues, permettez-moi de passer la parole à monsieur l'ambassadeur de la France, monsieur Henri. Professeur Աժե, տիկնարեք և պարոնայք, հարգելի ուսանողներ, ես առաջին հերթին կցանկանայի չէր, որ են շնորհավորել այս կոնֆերանսի կազմակերպիչներին, բարձր մակարդակի գիտաշխով կազմակերպելու արդի։ Այս գիտաշխովի ինստիտուտում է շատ կարևոր, որ նորությունում է լեզվական ինքնությունը։ Հայաստանում Շատ կարևոր է, որ Հայաստանում նման ուտեցումներն են կարևորում, որովհետև լեզուն ինքնության գլխավոր արտդրսևորումն է եւ սա հատկապես Հայաստանում է տեղի ունենում
եւ պետք է ասեմ, որ ամենամեծ հաճույքը ես ստացա, երբ որ կաթոլիկոսին կարողացա այցելել եւ որը իր նստավայրում կարողացավ ինձ ցույց տալ այն գանձերը, որոնք ինքը պահպանում է, դրանք խաչքարներն են, հայկական խաչքարը, որը խորհրդանշում է Հայաստան ազգությունը եւ այս խաչքարը նաեւ ունի մեկ այլ ուրիշ խորհրդանիշ եւ նա թույլ է տալիս որպեսի այս գաղափարը բոլորին տարածվի սա այս խաչքարի կողքին ձախից դրված էր նաև հայկական խաչքարի ձախից հայկական այբուբենը, որը Մեսրոպ Մաշտոցի կողմից է ստեղծվել 5-րդ դարում եւ ամենակարևորը, որ Մեսրոպ Մաշտոցը ամենալավագույն ձևով է ցույց տալիս, թե ինչ է նշանակում հայոց համար ազգային ինքնություն։ Հայ ժողովուրդը ինչ մեծ կարևորություն է տալիս ընդհանրապես լեզվական ինքնագիտակցությանը եւ ամենակարևորը հետեւյալն է Հայաստանը, որը երկխոսության ջրագողն է եւ անգլերենի կիրառությունը բոլորովին չի խանգարում նաեւ բազմալեզվության, մասնավորապես որ ֆրանսերենը կարողանում է անգլերենի կողքին եւ այլ լեզուների կողքին իր կենսունակությունը պահպանել եւ համաշխարհայնացման այս կոնտեքստում Ֆրանսիան դառնում է ավանպոստը ֆրանկոֆոնիայի, բայց նաև նա կարող է միակն է, կարծես թե միակը չէ, որպեսի ֆրանկոֆոնիան զարգացնի։ Հայաստանը նույնպես իր կողքին է եւ գրական մրցանակների հանդիսությունը, որը տեղի ունենում Ֆրանսիայում, դա նաև մեզ ապացուցում է։ Եվ թույլ տվեք ամենաբանալ օրինակը ձեզ ասեմ։ Dans la vague des 60s, le seul pays dans la vague des 60s, non seulement n'a pas balayé la chanson marquée, mais l'a fait s'épanouir. L'Arabien l'a d'ailleurs magistralement trouvé, բայց նաև թույլ տվեց, որպեսի ֆրանսիական երկի միջոցով նաև տարածվի ֆրանսիական մշակույթը, Լարա Ֆաբյանի երկարվեստը դրա մեծ ապացույցներ եւ նա կարողացավ անգլիական երկի նկատմամբ ցունամի տպավորություն թողնել եւ Ջոնի Հոլիդեյից մինչև Շարլ Ազնավուր եւ Միշել Սարդուն, Միրեյ Մաչիե, Սիլվի Վարդանը, սրանք այն մարդիկ են, որոնք կարողացան ֆրանկոֆոնիային, ֆրանսերեն լեզվին մեծագույն ծառայություն մատուցել։ Ինչու՞ն է կայանում այս մարտահրավերի կարևորությունը, որ Ֆրանսիան պետք է վերջացնի։ Համաշխարհայնացման պարագայում բոլոր երկրները ցանկանում են իրենց լեզուները պահպանել իրենց սահմանների ներսում։ Ֆրանսիան ուրիշ նպատակ ունի, նա ցանկանում է մեկ այլ առաքելություն իրականացնել, նրա ամենակարևոր բառ նպատակն է, որպեսզի իր լեզուն կարողանա պահպանել կենսունակությունը հիվայց աղավակներում եւ պահպանելով իբրև պաշտոնական լեզու, բայց նաեւ իբրև պաշտոնական լեզու եվրոպական մակարդակով, Եվրամիության կառույցներում եւ որտեղ նա մեծագույն դեր է կատարում, սա մի լեզու է, որը նաեւ քաղաքական, մշակութային, ինտելեկտուալ էլիտայի կողմից է, զերուցքի կողմից է օգտագործվում եւ մենք տեսնում ենք, թե ինչպիսի մեծագույն նպատակ է մենք որ հետապնդում ենք Բրյուսելում, Նյու Յորքում, Բերլինում, Ռիո դե Ժանեյրոյում եւ Երևանում մենք տեսնում ենք, թե ինչպիսի կարևորություն է ձեռք բերում ֆրանսերենը, որը դուրս է գալիս Իլ դե Ֆրանսից, կենտրոնական մասիվից, կենտրոնական տարածաշրջանից Ֆրանսիայի, բայց նա կարողանում է իր ծառայությունը բերել բոլոր երկրների լեզվական ինքնությունը պահպանելու, ինչը շատ նուրբ բան է, եւ լեզվական բազմազանության, բազմամշակութային ջատագավն է դառնում, եւ սրանում է, որ ֆրանսիական բացառությունը պետք է կարողանան ընդգծել։
Alors, c'est un combat pour l'identité, c'est un combat contre la minorité, c'est un combat contre les évidences historiques. Et je crois qu'à bien y réfléchir, c'est ce qui nous rapproche très fortement de la minorité. Je souhaite un colloque des échanges suivants. Je vous remercie de votre attention. Merci, Monsieur l'ambassadeur. Moi, j'aimerais vous transmettre les invitations qui m'ont été, comment chargé M. Ajotsan, le ministre de l'Éducation, de la Science et de l'Arménie, de vous transmettre. Lui, il n'était pas, pour les raisons techniques, dans la mesure de se présenter ici, mais il m'a prié de dire qu'il serait toujours, qu'il apporterait toujours un grand apport à la promotion de la francophonie en Arménie. Mais toujours en parlant de la francophonie, nous devons avant tout souligner l'activité de M. Président Stepanian, ambassadeur et conseiller chargé de la francophonie au ministère des Affaires étrangères en Arménie. Il s'occupe des questions linguistiques jusqu'aux politiques. Monsieur l'ambassadeur, la parole est à vous. d'Espagne, Parona, ես ուրախ եմ, որ գտնվում եմ այստեղ այսօր այս հանդիսավոր բացման նիստի ժամանակ եւ որը վերաբերում է լեզվական օգնության խնդիրներին, լեզվական աշխարհի պատկերի լույսի ներքո եւ մենք մեծ արտոնություն ունենք այսօր մեր առավելություն ունենք ուրիշների հանդեպ, որ կարողացել ենք մեր միջև այսօր մեծահանբար պարոն Կլոդ Աժեժին եւ որը կարողանում է այսօր գտնվել մեր կողքին։ Այդ պատճառով իմ խորի շնորհակալությունն եմ հայտնում պարոն ռեկտոր Զոլյանին այս նախաձեռնության համար եւ նաեւ կուզեի նաեւ շնորհակալություն ասել բոլոր նրանց, ովքեր իրենց կազմակերպչական ջիղը ի նպաստ դրեցին, որպեսզի կարողանան այս հանդիպումը կազմակերպել։ Բրուսովի հանրան համալսարանի մասնակցությունը ֆրանկոֆոնիայի միջոցառումներին եւ թվայնացված կամպուսի ներկայությունը, ինչպես նաեւ ֆրանկոֆոն համալսարանների անդամակցության փաստը հիանալորեն ապացուցում է, թե որքան Բրուսովի համալսարանը ներգրավված ֆրանկոֆոնիայի աշխատանքների մեջ է։ Եվ պետք է ասենք, որ այս տարի հատկապես ակտիվ եղան ֆրանկոֆոնիայի միջոցառումները Հայաստանում եւ հաջողությունը փաստում է բանում, որ մոտավորապես 150 զանազան միջոցառումներ մեկ ամիս շարունակվեցին, դրանք մշակութային, գիտական, բնույթի իրադարձություններ էին, որոնք սկսվել են արդեն մեկ ամիս եւ դրանք նվիրված են ոչ միայն ֆրանսիային եւ ֆրանսերեն լեզվին, այլ այլ արժեքների ֆրանկոֆոնիայի կառուցում։ Եվ ես ասել նաեւ, որ սա ֆրանսասիրության ավելի շատ դրսևորում եւ այն տալիս է այն արմատներից, հին արմատներից, որոնք գործում են Ֆրանսիայի եւ Հայաստանի միջեւ եւ այլ բազմամշակութ շրջանակները, որոնք թույլ են տալիս ընդհանուր արժեքներ բաժանել, դա խաղաղությունն է, համերաշխությունն է, բազմամշակութության նկատմամբ հարգանքն է, եւ մենք մեծապես կարժևորում ենք այս բոլոր չափայնությունները, որոնք թույլ են տալիս նաեւ ազգային լեզուն արժևորել։ Այս տեսակետից գլխավոր նպատակը, որ մենք ունենք արտակ լեզուների ուսուցման բնագավառում, պետք է ասել, մեծագույն կարևորություն ունի Հայաստանում նպատակ ունենալ բազմալեզվություն դասավանդել եւ բազմալեզվություն տարածել, մասնավորապես ֆրանսերեն պետք է ասել, որ նա դառնում է արդեն իբրև երրորդ լեզու դպրոցական միջավայրում եւ նա պարտադիր ուսուցումն է արդեն իրականացվելու ֆրանսերենի
դպրոցներում, իսկ երբ որ վերադառնում ենք Բրյուսելի համալսարան, մենք տեսնում ենք ֆրանսերենի կարևորությունը, չինարենի եւ այլ լեզուների կարևորությունը, որը երեք Կոնֆուցիուսի կենտրոնի բացումով նշանավորվեց, ցույց է տալիս այս բազմալեզվության կարևորությունը Բրյուսելի համալսարանում։ Պարոն ռեկտոր, ես տեսնում եմ, որ ֆրանկոֆոնիայի օրերը Հայաստանում մեծապես կարևորվում են Բրյուսելի համալսարանում, մասնավորապես ոչ միայն ֆրանսերենի զարգացման, ֆրանկոֆոնիայի զարգացման, բայց նաև այն խնդրերի վերաբերյալ, որոնք վերաբերում են լեզվական ինքնության խնդիրներին, եւ սա այն խնդիրն է, որը ֆրանկոֆոնիայի հենց կենտրոնում է։ Ես ցույց կտամ ինձ հաջողություն ապրել, լիակատար հաջողություն ապրել ձեր բոլոր աշխատանքներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Merci, Monsieur l'ambassadeur. Véritablement, vous avez prouvé que nous sommes de beaux amis, puisque je vois que vous êtes approfondi pour les questions linguistiques. Vous n'êtes pas entré uniquement dans la politique, mais aussi dans la linguistique. Et nous serons très heureux d'écouter votre expérience en matière de la politique linguistique, de l'identité linguistique pendant votre intervention. Maintenant, j'aimerais passer la parole à notre grande amie, Madame Morzelek, la rectrice de l'Université française en Arménie. Madame la rectrice, je suis très reconnaissant pour la coopération qui existe entre nos universités et votre visite, vos visites dans notre université, votre attention que vous portez à l'égard de notre université. Cela démontre que la francophonie cimente les universités en un organisme unique, commun. Je vous en prie, Madame la rectrice. Սիրելի բարեկամներ, սիրելի ընկերներ, ես շնորհակալություն եմ հայտնում պարոն Զոլյանին անկեղծորեն այս պատվի համար, որ ինձ հրավիրել է այստեղ, չեմ Je m'excuse, les interprètes s'excusent parce qu'il n'y a pas d'audibilité pour le moment. Ah. Il y a un problème de technique à ce moment. Il y a mais ça marche. Այս կոլոկի, այս գիտաժողովի ժամանակ, որն է աշխարհի լեզվական պատկերը վերել իմ մասնակցությունը, ուրախ եմ այս մասնակցության համար։ Le thème du miroir est un thème en littérature tout à fait éclairant, intéressant et qui renvoie à l'autre. Un sujet est devant le miroir. Mais en même temps, c'est pas voir tout ce que derrière lui, il ne le voit pas, sinon par dans le monde de la francophonie. Alors c'est tout brillant, vraiment de l'ordre de l'enseigner. Eh bien, il y a cette sorte de reflet, de réflexion, de renvoi à l'autre, de la diversité culturelle. Parce que chacun ici peut découvrir la richesse de la culture, des trésors linguistiques, et ensuite à son tour, il faire passer à d'autres. Et faire passer à d'autres par le biais des langues, ce miroir linguistique. Les faire passer à d'autres dans l'espace francophone, puisque ce mois de la francophonie en Arménie, opération tout à fait remarquable, a permis grand nombre de manifestations pour célébrer à la fois la langue et les expressions des cultures. Miroir linguistique de l'univers.
լեզվի աշխարհի լեզվական պատկերը, հայրենական պատկերը, ինչպես պարոն դեսպանը նշեց մեր, անդրադարձավորում են այս համաշխարհայնացման միջոցով եւ այս համաշխարհայնացումը նշանակում է, որ մենք ընդհանուր վիճակություն, սա կասերեն է, բայց նաեւ մենք բաց ենք այլոց համար, այլոց նկատմամբ, բոլոր այլ լեզուների նկատմամբ, որոնք նույնպես իր մեջ պահում է զանազան գանձեր, զանազան մեծագույն հարստություն եւ պարոն Կլոդաժեժը, որը մեծահամբավ հրավիրյալն է այս գիտաժողովի, մեծ երևի թե թույլ տա այդ հարստությունը կարողանալ չափել, տեսնել, թե ինչպիսին է լեզվական համաշխարհային ժառանգությունը, որի կլորում է բոլորս։ Շնորհակալություն։ Merci beaucoup, Madame la Rectrice, pour votre coopération ainsi que pour ces mots de bienveillance, pour votre générosité, Madame la Rectrice. Nous écoutons beaucoup tous les intervenants, mais nous aimerions quand même donner la priorité de la parole à M. Clodagège, dont nous avons entendu parler beaucoup. Mais nous savons très bien que c'est quelqu'un, par ses travaux, par ses ouvrages, pas seulement par sa linguistique, identité linguistique, c'est quelqu'un qui est exceptionnel, puisqu'il n'est pas seulement un théoricien brillant, mais également il est porteur de plusieurs langues, des langues qui ne sont pas enseignées dans les universités, mais pour apprendre ces langues, il fallait aller dans le terrain, dans les Afriques, dans les îles, pour apprendre dans ces pays la langue des octogènes. Et je m'aimerais dire aux traducteurs, je vais les demander aux interprètes pour être vigilants parce que monsieur Agege a utilisé en même temps plusieurs langues. Merci beaucoup. J'aimerais remercier tous pour être présents ici et je dis que je suis vraiment ravie du fait que je me trouve en Arménie, dans cette belle ville, dans cette belle capitale arménienne qui est riche en sites culturels, en monuments historiques. Je regrette que le niveau de mon arménien n'est pas satisfaisant pour vous présenter mon intervention en arménien, encore plus que les gens qui sont réunis ici pour l'auditoire s'attendent plutôt à une intervention en français. Mais j'aimerais quand même, pendant ma visite prochaine, de vous faire une intervention en arménien. Et pour réaliser cet objectif, je vous promets d'apprendre le français à une Pour moi, est un grand plaisir et une satisfaction de me trouver dans cet établissement. Je n'ai jamais été invité en Arménie, ex-soviétique République arménienne. C'est pour la première fois que je suis là et j'espère que je ne vais pas vous décevoir par mon intervention que j'ai préparée et j'espère beaucoup que vous allez comprendre certains erreurs techniques peut-être, que des lacunes techniques que j'aurai peut-être dans mon intervention en ce qui concerne ma passion pour les langues. Je dois quand même avouer que ce n'est que il y a très peu de temps que j'ai commencé à apprendre l'arménien, c'est pourquoi ma parole introductive tellement courte, qui a été peut-être parsemée de quelques erreurs, vous sera pardonnée par vous, généreusement. Je ne vais pas commencer par un cours que Testek paron Agege lezvakan գիտելիքները գնահատելու համար։ Ես դες չեմ պարտադրի հիմա ակադեմիական
que je voudrais tout de même commencer en l'exemple de cet entretien, des versets de la chair, c'est que la fonction identitaire n'est qu'une des fonctions du langage comme activité dans l'espèce, en partie des derniers qui était encore signesse et avant l'introduction du humain, et que cette faculté de langage s'intéresse que dans les actes mesures où elle se manifeste, se résout, car il faut qu'elle se résolve en langue, sous la forme de mode de cohabitation, choses, caractéristiques de société et souvent de nations soumises en état au sens hegelien du terme. Bien, dès lors, les fonctions du langage à travers le temps, telles que eh bien, ce sont pour l'essentiel la fonction de construction de la personnalité, parce que la personnalité, c'est aussi une fonction ludique, que très souvent nommée, et qui pourtant doit être mentionnée, lorsque nous entendons des gens s'exprimer dans une langue de caste ou une langue de connivence entre séducteurs qui sont seuls à la connaître, on doit bien s'apercevoir que l'élément de jeu, l'élément ludique, est-ce que je vais trop vite? Si je tombais sur le volume. Ça va, monsieur. Ça va? Oui, ça va. C'est agréable. Donc, ce que je voudrais rappeler, c'est que existe et que si je puis en citer un seul exemple d'illustration, le verbe décider est évidemment un mode de communication identitaire qui concerne un certain nombre de communautés, souvent issues d'immigration, de deuxième ou troisième qui ont choisi cette expression à la fois par proximité, relation ambiante, qui est là en France séville, qui concerne bien davantage le cas à la et donc c'est un manière identitaire de s'affirmer, mais c'est aussi une façon d'avoir un nom secret, mais c'est enfin un mode ludique d'expression, car lorsque l'on a, pour ne donner qu'un exemple, de la puissance bien sûr variant, décider un mot, la mère, maman, il évolue dans la précédente étape capitale, il est verbalisable. Pour le verbaliser, c'est-à-dire le permuter méthodécidable, je le dissyllabise en méreux, ensuite je le permute, je le verbalise en remets, ensuite je le tronque en rem, ma rem, ma mère, peut-être dissyllabisé en flique, ensuite il est verbalisé ou permuté en quefli, et enfin il est tronqué et un keuf dans ce verlan. Il est clair que cela donc il y a cette deuxième fonction. Il y a aussi une fonction essentielle de la fonction de communication. La raison pour laquelle il faut constater comme la troisième lieu, eh bien c'est que précisément, je ne pense pas que les langues soient seulement en avoir, je vais les non seulement לזווקה נקנוצה Jer este numem Confucius Alexandrinem pesnomilme elimat, jer jest kapcumem volna nu pesim karcikin karu herline, jer Çinaren Aysa Masaranu la savandrume je volimasem posvećanom desmana, nu este la parti sa dovsevorune. Je potposume kao kakcakan gorcarušim masin, Jevdayis tanışıkları yeri oluşturan kurtar. Kanalın familia şesirine ye iskapçıları bu aracını çıkarıyor. Patpetken Arabistan Amina aynı kurtan timur
լեզուն ոչ թե գործիք է, իմ չէ թե ասում եմ գործիք, այդ թե նվաստացուցիչ լեզրույթ է օգտագործում։ Լեզուն ընդհանրապես գործիք չէ, երբ որ ասում եմ գործիք, մենք արժևոզերքում ենք լեզուն և ներկայացնում ենք ընդհանրապես իբրև մի միջոց, տեխնիկական միջոց անելու համար։ Ընդհանրապես փոխանցելու համար ինչ-ինչ մտքեր, լինգվա ֆրանկա, լատիներենով, և բրիտանացի և ամերիկացի իմ գործընկերները լինգվա ֆրանկա այս տերմինը կապուցի վեր արդեն օգտագործում են և կարևոր է երբ որ հաղորդակցական գործառույթ մենք կարողանում ընդհանրապես գծել, մենք ասում ենք, որ լեզուն ընդհանրապես տեխնիկական ծառայության միջոց է, բայց երբ մենք հիմա տեսնում ենք, սա սպառնալիք է, սա լուրջ սպառնալիք է, որովհետև այդ ժամանակ մենք մշակութային լեզուն հարցականի տակ ենք, որովհետև ծառայության, ծառայողական գործառույթ ունենալու լեզուն չի կարող մշակույթի լեզու լինել, ինչու դիք այդ պայմանակ, ես կարող եմ ձեզ ասել, և իբրև լեզվաբանության դասավանդող, ես ձեզ կարող եմ ասել, եթե օրինակ ձեզ բերեմ տեխնիկական, ծառայության լեզուն չի կարող մշակույթի լեզուն, որը ծառայության կորպուս չունի, ինչ է նշանակում կորպուս ունենալու, կորպուս ամսելով մենք հասկանում ենք հետևյալը, այդ մշակութային հողումները, այդ բոլոր բարախաղերը, հեքիաթները, առասպելները, գեղարվեստական խոսքը ամբողջությամբ վերցրած, և ես գնում եմ իբր Աֆրիկա, ուսումնասիրելու համար արդեն լեռնող լեզուներ, ես տեսնում եմ այն գրականությունը, որը արդեն մեր մահվիճակի մեջ այդ բանավոր գրականությունը, ես տեսնում եմ, որ սպառնալիքի տակ է, որ կարող է ապրել իր վերջին օրերը, այստեղ բանավոր գրականությունը, որը ես նույնպես գրականություն եմ անվանում, դառնում են մշակույթի գլխավոր և գրականությունը, ասացվածքները, ասույթները, սրանք կորպուսի մասն են ասում, և ես իբրև լեզվաբան, որը 5 բացամարքներում ուսումնասիրել է զարգացան տեղական լեզուներ, աֆրիկյան լեզուներ, ցեղերի լեզուներ, որոնք Կամերունում կամ Կոտ-դ'Իվուարում են ուսումնասիրվում, կներեք օգտագործում, Դաղստան լեզուն կովկասյան տարածաշրջանի լեզուները, այս բոլոր լեզուները Կանադայում և Ամերիկան և Աֆրիկան և նշված բոլոր տարածաշրջաններում իր հակադրությունն են ընդգծում այն իմպերիալիստական մղումներին, որոնք կարող են ընդգծվել մենալեզվությամբ և այս լեզուների ամբողջությունը ընտանիքը, որ ինձ համար փոքր տարիքից երջանկության աղբյուր է, սրանք այն լեզուներն են, որոնք կորպուս ունեն, այսինքն գեղարվեստական խոսքի դրսևորումներն են իրենց մեջ ներառում և ինֆորմատիկայի լեզվով ասեմ, ես ասեմ, որը ինձ համար մեծագույն կարևորություն ունի, թույլ է տվել այս կորպուսը ուսումնասիրել տեղական լեզուների սուտ ծառայություններ, ծառայության այսպես ասած, հաղորդակցական ծառայություն կամ գործառույթ իրականացնող լեզուն չունի այս կորպուսը, այսինքն չունի մշակութային այս ամբողջ հարուստ դաշտը, որին նա կարող է բանանել և ինձ համար, ձեր նվաստ ծառայի համար, ես համարում եմ, չնայած այն բանի, որ հաճախակի ասվում է նաև իմ փոխադրողների Հայաստանը, ինչպես ասած, վաղուց արդեն իր լեզուն և ազգային ինքնությունը վաղուց է արդեն հաստատել այն փաղից, երբ որ և գինիկյան հակավորությունից սկսած, երբ որ արևելության Հայաստանը սկսեցին իրարից տարաջադրել և երկու լեզուները, ինչպես ասում, արևմտյան և արևելյան
Արևմտյան եւ արևելյան ջուրերի հայերենում կատարելություն ծաղկում են գծավեր տարբերակները որինակ միջնադարից Հայաստանում լեզվական ինքնությունը իր ադերձևորում է գտել եւ Թուրքի տարածումով ցեղասպանությունից հետո տարածվեց աշխարհով մեկ բայց ես պետք է նաև ասեմ, որ ես գտնում եմ, որ սովետական սոցիալիստական հանրապետության Հայաստանի ստեղծումը մեծապես մեծագույն մի դրական կողմ է, եթե մեծագույն դրաբացական կողմերի վիճակներում Հայաստանի խորհրդային հանրապետությունը խորհրդային միության ներսում հնարավորություն տվեց համենայնպես քաղաքական մի ինքնություն ստեղծել, չեմ ասել մի բան կա, բայց ամենից դաշնության ներքո խորհրդային դաշնության նա թույլտվեց իր ինքնությունը պահպանել եւ մենք նաեւ մտածում ենք սա մեծ հարստություն է որ սիրում են լեզուներ quand chez vous on dit autant tu sais de langue autant tu gardes la dignité humaine ça հայկական ասացված է նույն հայտնվեց պարոնաժեժի կողմից, նույն ասոտը հայերենով, և ես կարծում եմ սրանով իսկ մենք ընդգծում ենք լեզուների կարևորությունը և ազգային ինքնությունը, որը հնարավորություն դարձավ մեծ պարտությունների ժամանակ մադիարների կողմից կրած 20-րդ սկզբին կարողացավ այդուհանդերձ իրենց ինքնության համար նեցում լինել։ Ինչ վերաբերում է սերբերին, խորվաթներին, պետք է ասեմ, որ այս դեպքում կարելի ասել, որ նրանք նույնպես անցել են եղբայրասպան պատերազմների միջով, անցել են բարդ քաղաքական իրականությունների միջով, բայց այնպես են կապված իրենց լեզվի, որ կարողանում են նրանց հիմա սերբական լեզվի հակադրվելով պաշտպանել իրենց ինքնություն։ Պարոնաժեժը նմանեցնել հայերեն արմատների կտրում և J'entends des pièces à partir de ce texte pour des mots adoptés largement par l'ensemble de la population estonienne. Այդ բարերը ընդունվեցին միլիոնավոր էստոնացիների կողմից, դա արվում էր առանցին ձևույթների միջոցով, որոնք միավորվում էին, ծմենտվում են միևնույն բարերի մեջ։ Bien, dès lors que nous en fait dans tous ces cas, quelque chose qui est désormais C'était très intéressant et important ce que nous avons entendu. Pour nous, la francophonie, c'est la France, mais pas seulement la France, c'est tout le monde. Je veux annoncer que l'année passée, nous avons accueilli ici M. Abdulvif, secrétaire général de l'OIF. Je crois que c'est très important que les thèmes que vous avez enlevés, notre ami, l'ami de notre université, Litking, qui s'occupe de l'éducation linguistique dans l'Angleterre, et il disait que c'était vraiment une grande menace pour l'anglais, c'était une punition parce qu'ils ont imposé l'anglais pour le monde entier. Maintenant à Londres, il y a une centaine de langues qui sont enseignées dans l'école secondaire et on n'arrive pas à donc éviter
le défi du plurilinguisme qui est déjà sous leur toit. Quant à la Pologne, je voulais vous dire, la Pologne avait comme objectif de devenir un pays monoethnique et monolingue, et les minorités ne font que 0,3%, qui pourrait être à la rigueur négligé, mais le gouvernement actuel polonais a revu sa politique stratégique linguistique. Elle a reconnu quelques 14 langues des minorités linguistiques en s'engageant à assurer leur éducation à partir de l'école maternelle jusqu'à un niveau supérieur d'instruction. C'est difficile d'assurer comment ils vont faire cela pour les Tatars et d'autres minorités qui ne sont dont les effectifs ne dépassent pas quelques 70 personnes. Mais l'essentiel, c'est l'approche. Si jusqu'ici la Pologne a été considérée comme monolingue, maintenant elle change de cap vers le plurilinguisme. Ce n'est qu'un seul exemple, ce n'est pas un seul exemple que j'ai pu citer. Quant à l'Arménie étant presque monoethnique, les minorités ne font que 3%. Nous avons quand même reconnu 11 minorités linguistiques et 5 langues ont été reconnues officiellement. Encore à notre université, c'est la pépinière du plurilinguisme, et même nous pouvons également dire que c'est au niveau de toute notre République, notre pays, l'Arménie doit être considéré comme plurilingue et pluriculturel, et ce n'est pas se reflète uniquement dans la proportion et dans les pourcentages des chiffres. C'est pour ça que je pense que la contribution que vous avez faite, vraiment c'est une contribution énorme dans et votre cours que vous avez eu magistral, ce cours magistral pourrait nous aider pour répondre les idées de la pluralité linguistique et de l'identité linguistique. Merci pour la leçon que vous nous avez fait l'honneur de faire. Chers amis, c'était prévu une pause pour 13 heures, donc je demande de vouloir bien excuser les intervenants qui étaient prévus dans le programme.